Վենետիկի հանձնաժողովին կաշառելու մասին ազգային ժողովի հակ խմբակցության ղեկավար Լևոն Զորաբյանի հայտարարության վերաբերյալ մամուլում հրապարակված նյութերը գլխավոր դատախազության հատուկ կարևորագույն գործերի քննության վարչության կողմից ուղարկվել են ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն ստուգման նպատակով։ Հիշեցնենք, որ հակ խմբակցության ղեկավար Լևոն Զորաբյանը հոկտեմբերի 9-ին խորհրդարանական քարոռյան անփոփոխ ճեպազրույցում սահմանադրական փոփոխությունների հետ կապված հայտարարել էր, որ սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը կաշառել է Վենետիկի հանձնաժողովին։ Ի պատասխան Գագիկ Հարությունյանն ասել էր, այդ հայտարարությունը համարում են բացարձակ մարազմատիկ երևույթ, կարծում են, որ այս հարցերն իրավական հարթության վրա քննարկվեն։ Դա իր կողմից ստեղծված սահմանադրական հանձնաժողովն է Գագիկ Հարությունյանի ղեկավարությամբ, որի միակ գործը եղել է կաշառել Վենետիկի հանձնաժողովին, ինքը զբաղվել է այնտեղ լոբիզմով, եւ մենք փաստերել ունենք